Եթե թույլ տաք, ես շնորհակալություն հայտնեմ Տիկին Սարգսյանին բավական արդյունավետ համագործակցության համար։ Որոշ դրվագներին առադառնամ, հարգելի գործընկերներ, սիրելի վարորդներ, այն որ մենք երկրորդ գծի համար, այսպես ասեմ, ժողովրդական լեզվով նվազեցնում ենք տուգանային միավորը, դա չի նշանակում, որ այս իրավունքը չէ, այս խախտումները պետք է չարաշահվի։ Սա դիտարկվում է որպես այլեղ անհրաժեշտություն, որտեղ պարբերաբար երթևեկության տարբեր ծառայության աստիճանից ելնելով քաղաքացիները ստիպված են լինում կատարել նման իրավախախտումը, և սա ինչ պետք է հանդիսանա վարորդական իրավունքների ծրկման համար, որտեղ շատ դեպքերում ստացվում է, որ եթե վիճակագրական տվյալները ամփոփենք, որ հենց այս խախտումն է, որը նվազ կարևորություն ու նվազ վտանգավորություն ունի մյուս խախտումների համեմատ, նիմք է հանդիսանում վարորդական իրավունքների զրկման համար, հաշվի առնելով նաև այն հանգամանք, որ մենք ունենք որոշակի կատեգորիաներ, ունենք տաքսի վարողների, առաքիչների և այլ պարագայում, և որ անձինք պարզապես աշխատանքային գործունեության բերումով ստիպված են շատ երթևեկել։ Ինչ վերաբերում է պարոն Թորոսյանի առաջարկին, կրկին մենք մտածում ենք, որ սա շատ արդյունավետ առաջարկ և շատ կարևոր է, որ մենք կիրառում ենք սա կրկնակիության պարագայում, որովհետև պարոն Թորոսյան, հարգելի գործընկերներ, տվյալ պարագայում, երբ որ անձը գիտի, որ սա խախտում է և նա որևիցե նշանակություն չի տալիս պետության կանոնակարգումներին, այլ շարունակում է դեվիանտ վարկագիծը, դեվիանտ վարկագիծը, որը նաև կարող է վերացվի որոշ դեպքերում նաև քրեացին վարկագծի, պետք է կանխարգելել, և պետք է կանխարգելել այո ընդհանուր միջով վարորդական իրավունքների զրկումը։ Մենք առաջարկը ՀՀՄՏ-ով քննարկում ենք, ինչու առաջ անգամ չսահմանեցինք, որտեղ հնարավոր են դեպքեր, երբ օրինակ անձը նոր է ներկրել ավտոմեքենան կամ երկար ժամանակ չի օգտագործել և այլն, և կանոններից տեղյակ չի կամ մտածում է, որ այդ կանոնների հետ կապված կանոնակարգումները դեռ այնպիսի խստությամբ չեն կիրառվում, ինչպես պետք է կիրառվեին։ Ինչևէ, դեվիանտ վարկագիծը, ցանկացած դեվիանտ վարկագիծ պետք է պատժվի։ Մենք նաև հետագայում երևույթը Տիկին Սարգսյանի հետ և ներքին գործերի նախարարության հետ պետք է առադառնանք որոշ, ասենք, նույնիսկ չգիտեմ ոնց է կարելի ձևակերպել այդ վարելու մշակույթի հետ ոչ համահունչ վարելու ձևերին։ Գիտեք մոտավորապես ինչ մասն է խոսքը, հա, բարձր աղմուկ, չգիտեմ, օրինակ սպիդինգ, արագացում որոշակի փողոցի որոշակի հատվածում, փորձ կատարել, օրինակ, այսպես չակերտավոր քաղաքային մրցումներ կազմակերպել փողոցներում և վտանգել քաղաքացիների կյանքը, այս բոլորին պետք է անդրադառնանք։ Շատ շնորհակալ եմ, որ մենք նախագծից նստերության կառավարության հետ համաձայնությամբ հանեցինք և վարչական դատարանների հետ կապված հիմնարձ և պետական թուրքերը, սրանք պետք է առանձին կանոնակարգումների ենթարկվեն, և ես հրապարակային ասում եմ և դիմում եմ բոլոր մեր գործընկերներին, այդվում եմ դիմադիր, որ մենք այստեղ շատ բաներ ունենք, որոնք պետք է շտկվեն և փոփոխվեն, որովհետև դեռևս խորհրդային օրենսդրությունից մնացած տրամաբանությունը կարող է խոչընդոտ հանդիսանալ այդ ընդհուպ մինչև վարչարարության համապատասխան կանոնակարգումները հստակեցնելու և կիրառելու համար։ Պետական թուրքի մասով մենք առանձին քննարկում կունենանք, այո, պետական թուրքերը որոշ պարագայում ծայրահեղ անհասկանալի ցածր են, բայց թուրքերի բարձրացումը եւս ինքնանպատակ չպետք է լինի, մենք պետք է հասկանանք ինչպես անենք, որպեսզի ունենանք հստակ բալանս դատարան դիմելու մատչելիության և դատարան անհարկի այցապանջներով չծանրադառնելու հետ։ Շնորհակալություն եւս մեկ անգամ հարգելի գործընկերներ ձեզանից յուրաքանչյուրին, շնորհակալություն Տիկին Սարգսյան ձեզ և կառավարության մեր գործընկերներին շատ արդյունավետ համագործակցության համար։ Ինչ։ Հա, շատ բարի, իհարկե։ Ես հնարավորություն ունեմ այստեղ հստակ ասեմ, որ շատ արդյունավետ աշխատանք էր, շնորհակալություն բոլորից։ Պետք է նշեմ նաև շատ օրինակելի վարկագիծ է և հուսամ այս վարկագիծը նաև վարակիչ կլինի մեր լիագումարում տեղի ունեցած կամ տեղի ունենալիք քննարկումների համար։ Հուսանք մեր հանձնաժողովի աշխատելա ոչ նիլ կդիտարկվի որպես օրինակելի այլ հանձնաժողովների համար։ Այսքան է, շնորհակալություն բոլորիդ և ասեմ, որ մենք աշխատանքային քննարկումները տարբեր նախագծերով շարունակելու ենք նույն ձևաչափով իրականացնել։ Այսքանը, խնդրեմ Տիկին Մինասյան։ Շնորհակալ եմ